պատուհանների գույնը ինձ ճնշում էր, որովհետև ինքը մուգ էր մի քիչ եւ փորձում էի ոնց որ լույս բերել տուն, փորձում էի ինչ որ մի բան փոխել, ինչ որ բանով զբաղվել, ինչ որ գեղեցիկ բան ստեղծել, որը պետք է մեզ դրդի, մեզ պետք է մոտիվացնի, մեզ պետք է ստիպի ապրել։ Եվ ես որոշեցի, որ պետք է պատուհանները ներկեմ, դուրս եմ գալիս ներկ առնելու, բնականաբար ներկեր չկային քաղաքում եւ ես գտնում եմ միայն դեղին գույնի ներկ եւ սկսում եմ ներկել, պապայիս ուղարկում եմ, ասում եմ գնա տես որտեղ ես գոնե 2 կիլոգրամ ցեմենտ գտիր, տես որտեղ կա օրինակ այդ ներկը խառնելու այդ լուծույթը բան, ու այնքան եմ չարչարել պապայիս այդ ժամանակ, մի անգամ սենց եկավ, ասում է աղբոր պես, էլ բլոկադի վախտ ռեմոնտ չանիս։ Ու ներկեցի դեղին, ոգևորված, հուլիս կամ օգոստոս վերջացրեցի եւ ընդամենը մեկ ամիս հետո այդ պատուհանները լուսանկարեցի ու դուրս եկա։